Արցախի գործող եւ երկրորդ նախագահները նախագահական վերջին ընտրություններում հաղթած տեկնածուն Հայաստանի Հանրապետության վարչապետը տիկնանցի հետ եւ բարձրաստիճան պաշտոնյաների ուղեկցությամբ Ստեփանակերտի ուսահամալիրում են հաղթանակները կերտողներին իրենց հարգանքի դուրքը մատուցելու համար ծաղիկներ խոնարում երկրորդ աշխարհամարտի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Հաջորդի վայսն է եղբայրական գերեզմանոց, այստեղ ընդհանուր ցավ անձնականի է վերածվում անուն ու դեմք ստանում։ Շուշի մեկնող Շարասյունը տանկ հուշարձանի դիմաց է, ծաղիկներ են խոնարհվում ի պատիվ նրանց, ովքեր Շուշի չհասան, բայց կյանքի գնով բացեցին հաղթանակի ճանապարհը։ Շուշիում սպարապետը միշտ ներկա է։ Բերդա քաղաք ասած բարձրաստիճան պատվիրակության անդամները ծաղիկներ են խոնարել Վազգեն Սարգսյանի կենտրոնական հրապարակում տեղադրված հուշարձանին։